Եթե տարիներ առաջ վաճառակետերում լոլիկն ու վարունգը ուղղակիորեն ասոցացվում են ամռան ու աշնան հետ, ապա մեր օրերում նույնիսկ հունվար-փետրվարին խանութներից թարմ բանջարեղեն գնելն այլևս խնդիր չէ, ընտրության լայն հնարավորություն էլ կա։ Գունային կամմանները հաճախորդին տանում են դեպի վաղաշուն, բայց գները նոստալգիկ ապրումներին վերջ են տալիս եւ իրականություն վերադարձնում։ Արկղներում կոկիկ դասավորված պղպեղը, վարունգն ու լոլիկը ջերմոցային արտադրության են։ Փակ գրունտում բանջարեղենի մշակման փորձ նաեւ Արցախում է կիրառվում։ Սպառողներն էլ խույս չեն տալիս ջերմոցային արտադրանքից, կարևորը թարմ ու վիտամիններով հարուստ սնունդ լինի, թղթապանակի պարունակությունն էլ դա թույլ տա։ Բայց ահա ընտրության հարցում շարունակում է նախապատվությունը տալ տեղականին։ Հիմնականում հարցնում են տեղական ապրանք ունեք, թե չէ։ Արցախում ջերմոցային տնտեսությունների արտադրանքը չի արտահանվում, սպառվում է հենց տեղական շուկայում։ Այս ոլորտում հետագա անելիքների չափը պատկերացնելու համար բավական է շրջել բանջարեղենի վաճառակետերով եւ գոնե մոտավոր համեմատել տեղական արտադրանքի ծավալը ներկրվողի հետ։ Պարզվում է տարվա այս շրջանում տեղական արտադրության բանջարեղեն գնելը լուրջ, որոշ դեպքերում էլ անհաղթահարելի փորձություն է։ Ներկա պահին տեղական ապրանքներ չունենք։ Դժվարությամբ, բայց հնարավոր է տեղական արտադրության կանաչի գտնել, իսկ տեղական լոլիկն ու վարունգը շուկա կհանվեն ավելի ուշ։ Կառնան վերջին ունենալու ենք։ Իսկ ինչու ոչ հիմա հարցին մասնագետը պատասխանում է տեղում Իվանյան գյուղում գտնվող ջերմոցներից մեկում։ Հունվար-փետրվար ամիսներին աճեցրած բերքը ուզած շատ ջերուցում է պահանջում, շատ ծախսեր պահանջում, լինում է ավելի թանկ, բնակչությունը ի վիճակի չի լինում այդ թանկ բանջարեղենը առնի։ Ուստի ավելի նպատակահարմար են գտել սացիլները հող տեղափոխել փետրվարի կեսերին։ Արդեն 7 տարի Artrit ընկերությունն ժամանակացույցը չի խախտում։ Փակ գրունտի մշակության երկարամյա փորձ ունեցող գյուղատնտեսի ամենօրյա յուրօրինակ գործնական դասախոսության շնորհիվ գիտեն ցանվող սերմի, հիբրիդի, կենսաբանական առանձնահատկությունները եւ դրանց ճիշտ մշակության գաղտնիքները։ Պետք է մենք ռեալ օգտագործենք եւ ժամանակը եւ հողատարածքը։ Երկրորդ տարին է, ինչ Artrit-ը Իվանյանի համայնքում այս հատվածում է ժամանակը ռեալ օգտագործում։ 5-6 տարի փակ գրունտի մշակությամբ զբաղվել է Մարտակերտի շրջանի Նոր Մարաղա գյուղում։ Ծանոթների փորձը ընդօրինակելով են բիզնեսը սկսել, որոշակի թերահավատությամբ, բայց փորձեցինք եւ համոզվեցինք, որ դա շատ շահավետ, շատ հետաքրքիր բիզնես է։ Ջերմոցային տնտեսությունը կառավարելու նրբություններին ու շուկային արդեն քաջածանոթ լինելով որոշեցին գործունեությունն ընդլայնել այս բնագավառում։ Գյուղատնտեսական ծառայություններ ու ապրանքներ առաջարկող հայաստանյան Քարտ Ագրոսերվիս ընկերության հետ համագործակցության սկիզբը փոխեց եւ ջերմոցների հասցեն եւ կառույցի ինժեներատեխնոլոգիական տեսքը։ Նոր Մարաղայի վարձակալած տարածքի ավանդական լուծումներով ապակյա ջերմոցներին գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի օժանդակությամբ փոխարինելու եկան արդեն սեփականաշնորհված 1000 քառակուսի մետրի վրա իսրայելական արտադրության բարձր տեխնոլոգիաներով կառուցված երկու նոր ջերմատները։ Ապակյա ջերմոցները պահանջում է ավելի շատ ծախս։ Կամարաձև տանիքը թույլ է տալիս, որ արևի ճառագայթները օրվա բոլոր ժամերին լիարժեք եւ համաչափ ներթափանցեն ջերմոցի մեջ։ Ապահոված է նաև ջերմատների ընդհանուր պաշտպանվածությունը։ Կառույցի առաջին հայացքից սովորական պոլիէթիլեն հիշեցնող ծածկն իրականում տարբեր հյուսվածքների ու նյութերի խառնուրդով ցանցապատ թաղանթ է, որը երաշխավորում է լուսավորություն, ջերմակայունություն, ամրություն, 8 տարվա պիտանելիության ժամկետ եւ ամարթ է ձմեռ փակ գրունտի անվտանգություն։ Պաշտպանված քամուց, պաշտպանված կարկուտից, պաշտպանված վնասատուներից։ Ավանդական ջերմոցներում զուր վնասատուների բուժումը կատարվում է 3-4 մինչև 10 անգամ, այստեղ 1-2 անգամով մենք կարողանում ենք հարցը լուծել։ Այսինքն ավելի քիչ թունաքիմիկատը ծախսում է տարումով եւ բույսը լինում են էկոլոգիապես ավելի մաքուր։ Քարդի թե համային որակներով թե բաղադրությամբ բնականին հնարավորինս մոտ արտադրանք ունենալու քաղաքականությունը եւս որդեգրել են։ Մենք ավելի աշխատում ենք, որ ստանանք էկոլոգիապես մաքուր արտադրանք։ Հոլանդական ջերմոցային տնտեսությունների մշակույթին հետևելով հիբրիդները ցանվում են հատուկ տարաներում, անհրաժեշտ սննդատարերով ապահովված տորֆային զանգվածի մեջ։ Հետո սացիլները տեղափոխվում են հող։ Ընթացքում էլ ըստ ժամանակացույցի եւ անհրաժեշտության հողը պարարտացվում է։ Քիչ օգտագործվում արհեստական նյութեր, արհեստական պարարտանյութեր, ավելի շատ բնական են օգտագործում։ Դասական առումներով մարգերով ոռոգումը իր տեղը զիջել է արդի կաթիլային ոռոգմանը։ Արդյունքում եւ բույսերն են համաչափ սնվում եւ ջրի կորուստն է նվազում, ինչն էլ հանգեցնում է ոչ պակաս կարեւոր արդյունքի։ Այդպիսի ոռոգումը հեշտացնում է ֆերմերի գործը, ավելի էժան է։ Ջուրը չափվում է ջրաչափերով, մետրով
իսկ այստեղ շատ չնչին ջուր է օգտագործվում։ Ջեռուցումը սկզբնական շրջանում կապույտ վառելիքով էր, բայց դա շատ թանքաճույք էր եւ չարդարացված, որպեսզի սազիլները չցրտահարվեին, ջերմոցի մեջ ջերմոց էին կառուցել։ Հիմա փայտով ջեռուցմանն են անցել։ Մշակաբույսերի նորմալ աճի համար անհրաժեշտ նվազագույնը 17 աստիճան Ցելսիուսը էկո եղանակով են ապահովելու։ Որքան էլ տարօրինակ հնչի, բայց փակ ջերմոցում բնական ճանապարհով է կատարվում նաեւ փոշոտումը։ Իրականացնողը արտասահմանից ներկրված ընդամենը 1.5 ամսվա կյանք ունեցող հատուկ այդ նպատակին ծառայելու նպատակով աճեցրած իշամեղուներն են։ Միայն այդ միամիտներն են գայթակղվում լոլիկի դառը ծաղկաբույլով։ Իշամեղուները առանձին փետակով դրվում է ջերմոցներում, դրանք բնական փոշոտում են կատարում, ինչ որ սովետական մեղուները, ծաղկաբույլի բոլոր ծաղիկները լինում են փոշոտված, ստացվում է բերք։ Անցյալ փորձնական տարվա բերքի ծավալը գոհացուցիչ էր։ 1 քառակուսի մետրից միանգամայն իրատեսական է 22 կիլոգրամ բանջարեղեն ստանալը։ Հեկտարից մինչև 250 տոննա։ Միայն գարնանը։ Իսկ աշունն էլ հետա դառնում է մոտ 320-330 տոննա մի հեկտարից։ Իրացման շուկայի խնդիր չկա, պահանջարկը այնքան մեծ է, որ գովազդելու կարիք էլ չկա։ Տեղական արտադրանքը ինքն իրեն գովազդ է։ Ես միշտ աշխատում եմ ունենալ տեղական ապրանքներ։ Այս ջերմատները Արցախում քարդի առաջին ծիծեռնակներն են։ Համանման 4 ջերմատուն էլ գործելու է նաև Մարտունու շրջանում։ Ընդհանուր առմամբ տարբեր կոնստրուկտիվ լուծումներով ու մշակության որոշակի խայտաբղետությամբ ջերմոցային տնտեսություններն Արցախում կազմում են 10-ից 15 հեկտար։ Շահավետը օգտակարի հետ համադրելուն մեծապես նպաստում է ինքը նորին մեծություն բնությունը։ Կլիման ավելի մեղմ է, խիստ ձմեռչիլում, արևային օրերի քանակը ավելի շատ է, ջեռուցման հետ կապված արդեն ունենում են քիչ ծախսեր։ Այս բիզնեսի հիմնական սկզբունքը հետևողական եւ ճիշտ աշխատանքն է, ինչը երաշխավորում է բարձր բերքատվություն եւ շահութաբերություն։ Ամիսներ առաջ այս ջերմոցի մասին խոսում էին որպես նոր տեխնոլոգիաներն Արցախ ներմուծող փորձ։ Այսօր այն կայացած տնտեսություն է, զարգացման իր հեռանկարներով։ Արտրիտը ոչ հեռու ապագայում էլ նախատեսում է ջերմատների թիվ ավելացնել եւս 2-ով։ Սեփական փորձով համոզվել են հողը սիրում է իրեն սիրողին եւ անպայման վարձահատույց է լինում։ Խնդրում եմ մեր արցախաբնակչությանը զբաղվեք հողագործությամբ։ Իսկ հողագործության գոնը այբուբենին ծանոթ մարդիկ գիտեն, լոլիկը ծաղկելուց 50-60 օր հետո առաջին բերքն է տալիս, այնպես որ արտադրված է Արցախում պիտակով լոլիկն ու իր ազգակիցները շատ շուտով իրենց պատվավոր տեղը կգրավեն բանջարեղենի վաճառակետերում։